դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ընդունեցիք մեր հրավերը, պատերազմում գրեցինք հայտարարակ պարտություն, իմ արդեն մի շարք բաներ երես են դուրս գալիս, թերևս ամենացցուն բացահայտումը գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանի կողմից էր, որ արձանագրվեց, որ եթե մենք չունենայինք այդպիսի հայտարարակ իշխանություն եւ ձախողումներ, մենք չէր լինի այսպիսի պատկեր, համենայն դեպս գուցե կորցնեինք մեկ տարած, բայց այսօր չէինք ունենա հանձնված Արցախ եւ արդեն հստակ վտանգի տակ Սյունիք, որ չի բացառում, չգիտեմ, 1-2 ամսում նաեւ թուրքերը հայտնվեն այդտեղ, ինչու ոչ նաեւ հիմա արդեն լուրջ փորձագետները խոսում են եւ պետք է հանրության հասցնել են գիտակցումը, որ վտանգված է նաեւ Երևանը։ Խնդրեմ, ինչ տպավորություն ստացաք այդ հայտարարություններից։ Շնորհակալություն հրավերքի համար, ասեմ, որ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանի հայտարարությունը շատ կարևոր էր այս ժամանակահատվածում եւ շատ հարցերին պատասխան տվեց եւ լույս բռեց, բայց Մովսես Հակոբյանը ըստ էության այս պատերազմական ժամանակաշրջանի հանցավոր մտադրությունների մասին ինքը խոսեց, բայց որպեսզի մենք հասկանանք ինչի եկանք հասանք այս իրավիճակին, մենք մի փոքր պետք է պատմական այնուամենայնիվ անդրադարձ անենք, որովհետև ըստ էության պատահական չէր եւ քաղաքական ընդհանրապես հայտարարություն չէր սևերի սպիտակների բաժանելը նախկինների թալանչիների եւ ըստ էության որպեսզի կարողանային այս իշխանությունները իրենց հանցավոր մտադրությունները իրականություն դարձնեին, իրենք վարկաբեկեցին Արցախյան պատերազմի բոլոր հերոսներին, վարկաբեկեցին նախկին նախագահներին, կեղծ օրակարգ առաջ քաշեցին, դրանք թալանչիներ լինելն են եւ ըստ էության մենք այս ժամանակահատվածում որևէ քրեական գործը իր տրամաբանական ավարտին չի հասցվել, որևէ քրեական գործ իր տրամաբանական ավարտին չի հասցվել եւ այսօր էլ նորից դարձյալ իրենց ստոր մտադրությունները շարունակում են բունկերից, չէ, նորից էլի բունկերից ինքը հայտարարություններ էր անում եւ առաջի ազգային ժողովում երբ որ ինքը հայտնվեց, չէ, կառավարության նիստի ժամանակ առաջի հայտարարություններից մեկն այն էր, որ մենք պետք է անօրինական թե ապօրինի ինչ որ գույքը պետքա բռնագանձենք տանք եւ դարձյալ նորից դնում են մոլորության մեջ։ Հիմա հասկանանք, այստեղ մի հանցավոր խումբ է ձևավորվել Նիկոլ Փաշինյանի շուրջ այս ժամանակահատվածում եւ ըստ էության մեղադրել միայն Նիկոլ Փաշինյանի կարծում եմ սխալ կլինի, որովհետեւ այդ խմբի մեջ, այդ բանդայի մեջ ըստ էության իրենց գործունեություն ունեցել են նաեւ ներկա մնացած իշխանավորները, նաեւ պաշտպանության բանակի Պաշտպանության նախարարը այսօր հանգիստ խղճով թողնում գնում է եւ որևէ հայտարարություն չի անում, ընդհանրապես ես պատասխանատու եմ կամ ինչ որ պատասխանատվություն եմ կրում, բայց ինչի համար է պատասխանատվություն կրում։ 5000-ից ավելի մենք զոհեր ունենք եւ առիթ օգտագործելով ուզում եմ ես իմ խոնարհվում եմ բոլոր մեր զոհվածների շիրիմներին, խոնարհվում եմ բոլոր զոհվածների ծնողների առաջ, մենք ցավ ենք այսօր ապրում։ Մենք բերեցինք, հասցրեցինք մի այնպիսի իրավիճակի, երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ դուք մի նայեք, թե ես ինչքան եմ տվել, դուք նայեք, ես ինչքան եմ պահել։ Եվ ընդ որում այս հանցավոր մտադրությունը, որ կար ունեին այս իշխանությունները, դա բացահայտվում է եւ Ռուսաստանի Դաշնության նախագահն էլ հստակ ասեց, որ այս ժամանակահատվածում Շուշիի վերաբերյալ որևէ խոսք չի եղել եւ 18-ին 19-ին ասենք հնարավոր էր պատերազմը կանգնեցնել եւ այդ ժամանակահատվածում դուք հաշվեք, որ մենք հարյուրավոր զոհեր ենք ունեցել, մենք այդ հարյուրավոր զոհերը չէինք ունենա եւ այդ տարածքները ըստ էության հանձնված չէին լինի։ Եվ դու Նիկոլ Փաշինյան, եթե դու հաշվի չէիր առնելու ժողովրդի կարծիքը, այդ դեպքում նույն հաջողությամբ դու կարող էիր ամսի 18-ին 19-ին կանգնեցնել պատերազմը եւ ընդ որում մենք չէինք ունենայի այսքան զոհեր, այսքան վիրավորներ, մենք խոսում ենք միայն զոհերի մասին ենք խոսում, բայց 10000-ից ավելի մենք վիրավորներ ունենք։ Բոլոր առումներով մենք այսօր անպաշտպան ենք։ 3000 մնացել է անհասկանալի է, մնացել է թե չի մնացել։ Ընդհանրապես 3 էր կարծեմ թե այդ դժգույնը եւ ստորն ու ստահակը Արայիկ Հարությունյանը եւ Նիկոլ Փաշինյանը այդ որփուկները հանդիպում են եւ իրենց հանդիպման ժամանակ դրված էր միայն Հայաստանի դրոշը։ Մինչ այդ, երբ որ հանդիպում էին Հայաստանի նախագահան եւ Արցախի նախագահան,
անպայմանորեն դրվում էր եւ Արցախի եւ Հայաստանի դրոշը։ Հիմա ինչ կարող ենք ենթադրել դրանից, որ այլևս Արցախը Հայաստանը եւ վերջ, թե ուղղակի Արցախ այլևս գոյություն չունի։ Նայեք, բոլոր առումներով Նիկոլ Փաշինյանի իշխանությունը տապալված է։ Կան հիմնական բաղադրիչները, հա տնտեսական քաղաքականությունը, ներքին արտաքին քաղաքականությունը, կադրային քաղաքականությունը փայլուն իրականացրեց Նիկոլ Փաշինյանը, որովհետև ըստ էության նա ձևավորեց այն խումբը, այն բանդան ձևավորեց, որի միջոցով հնարավորություն եղավ այս ամեն ինչը իրագործել։ Տնտեսական քաղաքականության մասին չասեմ, ինչ ասեմ, Պողոս ասեմ, թե Ժեխ ասեմ, հա, որ այդպես հավաքվածներ են, ծափահարում են, որ մենք տնտեսական հեղափոխություն ենք անում, եւ ինչ արեցիք, տնտեսական հեղափոխության արդյունքները կերակ։ Կադրային, երբ որ անդրադառնում ես ներքին քաղաքականություն, այստեղ ներքին քաղաքականություն չկա։ Ներքին քաղաքականությունը միայն նրան էր վերաբերվում, որ մասնատեր, ջլատեր մեր ուժերը։ Ըստ էության մենք այսօր ինչ ունենք, ունենք պառակտված հասարակություն։ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն ստորաբար ինքը հանձնեց Արցախը, ոչ միայն ստորաբար իր վրա վերցրեց, իր խղճին մնաց այս 5000-ից ավելի զոհերի արյունը, բացի դրանից ինքը ամենաստոր քայլերից մեկն էր, որ այս հասարակությունը պառակտեց եւ մեզ սերունդներ են պետք, որ մենք կարողանանք հասարակությունը միավորել։ Հիմա ասում են, եկեք մեզ ավելի քան միասնականությունը պետք։ Ում շուրջ, Դավաճան Նիկոլի շուրջ միասնականություն չի կարող լինել։ Եվ այսօր Նիկոլ Փաշինյանը ըստ էության ինքը քաղաքական դիակ է։ Քաղաքական դիակ, ուղղակի այս լեշը հասկանում եք, այս սատկած կենթանին ուղղակի գարշահոտություն է տարածում։ Ընդամենը մնացել է այդ լեշը թաղել, որ այդ գարշահոտությունը չտարածվի։ Նիկոլ Փաշինյանի յուրաքանչյուր օր մնալով իշխանության մենք կորցնում ենք, մեր հասարակությունը կորցնում է հույսը, հավատը վաղվա օրվա նկատմամբ։ Ինչ են անում, կեղծ օրակարգեր են ներմուծում եւ ցավոք սրտի մեր հասարակության անդամները ուղղակի այդ խայծը կուլ են տալիս, դրանով շարժվում են։ Շատերն ինչ են ասում են, դե հիմա Ղարաբաղը չկա, բայց ինչ լավ է, ծափահարում եք, որ մեր երեխաները չեն գնա Ղարաբաղում ծառայելու, բայց առանց գիտակցելու, որ այդ սահմանները, եթե մինչ այդ հարյուրավոր կիլոմետր մեզանից Հայաստանից հեռու էին, Արցախի հանրապետությունում էր, եթե կար ընդամենը այսպես պայմանականորեն ասենք 1000 կիլոմետր մեր զինվորները պահում, հիմա 410 կիլոմետր ավելացել է, ով պիտի պահի այդ սահմանը։ Անունը չենք դնում արդեն Արցախ, անունը արդեն Հայաստանի Հանրապետություն։ Վարդենիսից մինչև Մեղրի մենք սահմանամերձ գոտե է արդեն դարձել։ Բայց միշտ ասում չի Արցախը Պարիսն է, Արցախը տվեցիք, Հայաստանը չի լինելու։ Տեսեք, հիմա մենք Գորիսից կապանք ճանապարհահատվածը։ Մենք անմիջապես ոչ թե սահմանապես Ղարաբաղին, Ադրբեջանին սահմանակից հատվածով ենք ասում, այլ այդ մի 5-ից 10 կիլոմետր հատված մենք ամբողջությամբ մտնում է ըստ էության Ղարաբաղի տարածք։ Ով պիտի պահպանի անվտանգությունը։ Եթե դու այսօր իսկ չես կարողանում Արցախի հանրապետությունը, հիմա ես չգիտեմ այնտեղ ինչ է, այսինքն Արայիկ Հարությունյանը ժեկի պետ անդեղ, ով է, ինչ դերակատարում ունի ինքը ընդհանուր առմամբ Արայիկ Հարությունյանը, Պաշտպանության բանակը գոյատևելու է այնտեղ լինելու է թե չի լինելու, բացարձակապես որևէ հարցեր չկան, այսօր բազում այդպիսի ահազանգեր կան, որ Արցախում ուղղակի տանում են, գերեվարում են մեր քաղաքացիներին, անվտանգությունը որևէ մեկը չի ապահովում։ Մենք լուրջ խնդիրների, մենք տնտեսական կոլապսի առաջ են կանգնած, բայց ըստ էության դրա մասին դարձյալների չի խոսվում։ Փոխանակ դու հեռանաս, որովհետև ելի եմ ասում, ես առիթ ունեցել եմ դրա մասին նաև խոսելու, հայկական բանակը կամ Արցախի պաշտպանության բանակը չի պարտվել, մեր ժողովուրդը չի պարտվել, ծնկի է բերել Նիկոլ Փաշինյանը, այսօր ծնկի է եկել եւ ըստ էության նրան որևէ մեկը լուրջ չի վերաբերվում եւ ինքը որևէ մեկի մոտ բանակցային գործընթացներին ներգրավել ինքը ուղղակի չի կարող։ Ուղղակի խայտարակություն է, սրա մնալը ամեն օր խայտարակություն է։ Ինչու են գիտակցումը չկա, ինչպես չկար 2.5 տարի առաջ, որ սրա գինը Արցախն է, Սյունիքն է սրա գինը, դե իր հոգևոր հայրն էլ էր, չէ՞, Սյունիք էին տալիս, Մեղրի էին տալիս ժամանակին։ Եվ շատ հստակ, որ ասում են 6 ամիս հետո Երևանի վտանգն է, որովհետև
Թուրքիան իր ախորժակը չի բավարարել, ամենադժգոհ վիճակից դուրս է եկել Թուրքիան, թեպետ արդեն խաղաղապահները թուրքերը այնտեղ հայտնվել են եւ իր ախորժակը ուղղված է դեպի Երևան։ Ինչու էս հանրությունը այդ գիտակցումը չունի։ Ցավոք սրտի Այսքան մեծ կորուստներից հետո չի գիտակցում, որ այս թափթփուկ իշխանության հետ, այսինքն այդ վտանգը ակնհայտ է։ Ցավոք սրտի մենք արդեն 2 տարի է արդեն դրա մասին բարձրաձայնում ենք։ Հիշում եք, կային այսպես ասած կոչեցյալ արվեստագետներ, հա, sense կես մետրանոց ինչ որ հովոներ, չգիտեմ, սոսեր, բաներ, լալաներ, ասենք, հա, տենց որ մենք փորձում ենք հասարակության Հենրիկ Հովանիսյան, հա, մենք փորձում ենք հասարակությանը ուղղակի ասել, որ ժողովուրդ մեր վտանգված է, մեր անվտանգությունը վտանգված է, Արցախը վտանգված է, բայց դրանք մենք ենք Արցախը հանձնողները, մենք Արցախ հանձնողներ չենք, բայց մեզ բերեցին արդեն փաստի առաջ կանգնացրեցին։ Եվ հիմա արդեն իսկ ակնառու դարձավ, որ այս իշխանությունները ապիկար են, ապաշնոր են, եւ այդ ապիկար ապաշնոր կառավարությունը ձևավորվել մեղքի բաժինը ունի մեր ժողովուրդը, մեր հասարակությունը։ Ցավոք սրտի մինչ օրս դեռևս գիտակցության չեն եկել, որովհետեւ այն թույնը, որ գեներացված էր, հա, նախկինների վրա, նախկինները բերեցին, նախկինները հաղթեցին, հաղթանակած էինք մենք այսօր 25-26 տարի մենք հաղթանակած երկիր ենք եւ մենք պարշճակատ ենք բոլոր տեղերում քայլում եւ այսօր մենք ինչ ունենք մենք պարտված բայց դարձյալ նորից ելի եմ ասում օրակարգը ձևավորում են այս իշխանությունները հիմա նորից փորձում են հա ճիշտ է այսօր դեռևս փողոց դուրս չի գալիս հասարակության մի ստվար զանգված որովհետեւ ըստ էության բոլորը այսօր սքի մեջ են մարդիկ իրենց որդիներին են ման գալիս, անհայտ կորած չեն կարողանում մինչև հիմա գտնել եւ շատ ստոր պատասխաններ են տալիս պաշտպանության նախարարության ներկայացուցիչները, որ շակալներն են, այսինքն այդ պատտվում է, չէ, շակալներն են կերել, որտեղից ձեր երեխաներին տան։ Հիմա այդ ցավը իրենց սրտում դեռևս չեն կարողանում քայլ անել եւ ընդ որում ասեմ հասարակության մի ստվար զանգված նաեւ շոկային վիճակի մեջ է մենք որ խոսում ենք դա դեռևս չի նշանակում մենք շոկի մեջ չենք մենք էլ ենք շոկի մեջ մենք էլ չենք կարողանում հասկանալ ամեն օր աչքերից բացում ենք առավոտը լուսաբացին մենք արդեն չենք հասկանում հնարավոր էր այսպիսի դավաճանական գործողություններ որ իրականություն դարձրեցին Դավաճանական պատկերացնում եք առաջի, եթե երկրորդ օր ազգային ժողովում խոսում է Նիկոլ Փաշինյան եւ ըստ էության ինքը արդեն գիտեր պատերազմի ելքը, որ ասում էր եկեք պայմանավորվենք, թե անկախ ելքից մենք մեզ պարտված չենք զգալու։ Դադարեցներ այդ բան, ինչի չգնաց, ինչի այսքան ավերածություն, այսքան դիակ, այսքան տարած, ինչի էս ամեն ինչ արեց։ Եթե վախենում էր հանրությունից, գոնե ժամանակ մի տարածքեր հանձնել, ասենք 300 մարդ կար։ Ինչի տարավ այս բանը ամբողջ ազգի ողբերգության ու աղետին ինչի հասցրեց այս կետը Ես հակված չեմ մտածելու որ նա հասարակությունից վախենում էր եւ այսօր էլ չի վախենում որովհետեւ ինքն արդեն իսկ նախադրանները ստեղծել էր ոչ իրեն բերել են ինքը թե ում պրոյեկտն է դրա համար այս ամեն ինչը այս ողջ շղթան մեկ պիտի կարողանանք բացահայտել այդ կեղծ քրեական գործերը հա լեգենդար հրամանատար Մինասյան Աշոտի գործը, այսպես ասեմ, հա, 3 հոդվածներով, այդ գործով նաև կասկածյալ ես եմ ասում եւ դրա համար ասել եմ, որ Նիկոլ Փաշինյանի կեղտոտ անունը թափելու որևէ մեկը մտադրություն չունի։ Ընդհակառակը մենք պիտի փայփայենք, որ կարողանանք այդ մարդու հետ բերել հասցնել եւ այդ ողջ շղթան կարողանանք բացահայտել։ Որտեղից եկան։ Ինչպես եկան այդ կադրերը, որտեղից ձևավորվեցին։ Որտեղից են ստանում սրանք այս ազդակները, որ մինչև հիմա ազգատյաց քայքայիչ քաղաքականություններ իրականացնում։ Ցավում եմ իհարկե, որ մեր հասարակությունը դեռևս պատրաստ չի եղել եւ ըստ էության կան մարդիկ, որ այսօր նորից դառնում են հանցակիցը այս հանցավոր իշխանության։ Նախարարներ են նշանակվում, Վաղարշակ Հարությունյան կոչեցյալը, որ ժամանակին նախագահ Քոչարյանը ուղղակի դուրս էր շպրտել եւ հիշում եք, չէ՞, ինչ է խոսում իր մասին։ Որ ընդհանրապես լավ կոնյակ էր տանում ու կարողում են կոնյակով տենց սեղանի շուրջ ինչ որ հարաբերություններ կարգավորել։ Կարծեմ այդպեսի մի բան կա գրքի մեջ։ Հիմա ինքը նույն Վաղարշակ Հարությունյանը եւ որ այն ժամանակ բնգստում էր ուղակի որ նախագահ Քոչարյանը իբրև մեղրի տարածքն է հանձնում, հա, այդպեսի բաներ են խոսում։ Հիմա արդեն իսկ փաստի առաջ են կանգնել, մենք արդեն տվել ենք այդ ամեն ինչը։ Զանգեզուրն է այսօր վտանգի առաջ կանգնած եւ ինքը հանցավոր իշխանության նույնիսկ հանցակիցա գնում դառնում։ Եվ մյուս նախարարները եւս
Ես ուզում եմ ուղղակի ինձ համար շատ ցավալի է նաև Ֆելիքս Սոլակյանը, գեներալ լեյտենանտ, այդ որ սրբադասվեց միանգամից Նիկոլի Փաշինյանի խոսքերով սրբադասվեց, հեռացավ, ինքը շատ հետաքրքիր հոտառություն ունի։ Երբ որ Նիկոլ Փաշինյանն ասեց, որ կառավարության 80%-ը հեռացնելու եմ, փոխելու եմ, ինքը երբ հաշվարկեց, որ ինքն էլ է գնալ, ավելի լավ է մի քիչ շուտ ես գնամ, բայց Ֆելիքս Սոլակյան, դու նախքին բարձրաստիճան պաշտոնյա ես եղել, դու այդ որ ասում են այդ լափամանից երբևիցե չես օգտվել, լավ ընդունենք, որ չես օգտվել եւ այս 2.5 տարիներ ոչ մի բան էլ չես արել, չես կեղտոտվել, չես աղտոտվել, լավ ընդունեցինք, բայց ասելիք չունեք դուք։ Ուղղակի հեռանում եք եւ վերջ, լռում եք, հեռանում եք եւ լռում եք։ Դες բանը ակնկալում եք, որ ինքը ինչ-որ բան ասի, դուք եք դրանից հետևություն Ես ոչ թե կենսագրությունը հետագիծը նայեք, ոչ թե ուզում եմ Ցոլակյանին մի հատ ինչ-որ բան սпасել Ցոլակյանին։ Ես ոչ թե ուզում եմ նրա խոսքին հետևել, ես ուղղակի ուզում եմ ասել, գոնե մի քիչ ձեր խղճի առաջ մաքուր եղեք, ձեր սերունդների առաջ մաքուր եղեք, գոնե կարողանաք այդքանից հետո երկու խոսքով ասել, դուք այնուամենայնիվ համակարծիք էիք այս ստոր դավադիր քայլերին Արցախի հանձնմանը, թե համաձայն չէիք։ Լռելային գնալը ո՞րն է։ Ինչ է նշանակում ես լռելային գնացի։ Պաշտպանության նախարարն էլ ձեռքերը լվաց ու կողքի քաշվեց։ Նույն Նիկոլ Փաշինյանը, ես զարմանում եմ ուղղակի, Նիկոլ Փաշինյանը որ հերթական հոգե խանգարման մեջ ինչ ասեց, այդ արդեն որ դավադիր այդ փաստաթուղթը ստորագրելուց հետո ասում են նախկինները փողով ծախել էին։ Հիմա հարգարժան դատախազություն, դուք կաք գոյություն ունեք, թե չկաք, իսպառ վերացել եք։ Մարդը կոնկրետ հանցագ ես որպես Հայաստանի քաղաքացի, ոչ մի կուսակցության անդամ չեմ, ոչ մի կուսակցության չեմ հարում, բայց ինձ համար շատ կարևոր է իմանալ, թե ի վերջո ով է եղել այդ դավաճանը։ Նիկոլ Փաշինյանը կոնկրետ հանցագործության մասին այսօր խմբում է անում, ասում է փողով ծախել էին։ Դրա պատասխանը կա։ Ասեց ինքն ասեց, որ փողով ծախել էին հողերը։ Նիկոլ Փաշինյանը եւ դրա համար գլխավոր դատախազություն դու չես ուզում պարզել ինձ համար շատ կարեւոր է այդ հանգամանքը պարզել նախկիններից Ինչի մասն է խոսքը եթե նախկիններն են արել նախկինների ժամանակ կա ստորագրություն որ ծախել են ես դրա համար եմ ասում հիմա փաստը այս համապատասխան մարդուկն է չէ ստորագրել տվել Արցախը դա ես դրա համար եմ ասում Մարդը ստորագրել է։ Դա լավիրելուց սպանելուց հետո։ Ստորագրել եւ այսօր այդ հարցին ըստ էության պատասխանը նաեւ Ռուսաստանի Դաշնության նախագահը տվեց, որ այդ պայմանավորվածությունը եղել է Նիկոլի եւ Ալիևի միջեւ։ Նա ընդամենը միջնորդական առաքելություն է իրականացնել տվյալ պարագայում, որ պատերազմը դադարեցնեն։ Այդ ստոր փաստաթուղթը ստորացուցիչ փաստաթուղթը չէ։ Ինքը ստորացուցիչ փաստաթուղթը ստորագրել է։ Դավադիր գործարքի ինքը գնացել է, բայց որպիսի նորից մեղավորներ ճանաչի, որպիսի այս հասարակության աչքերը նորից Ինչու է թելում մի մանիպուլատորի ժուլիկի ասածը։ Չեմ թելում, ես չեմ թելում։ Դե դուք նորից հիշատակն եք, գոյություն ունի փաստ։ Նախկինները տվել են դրախտային Արցախ։ Չէ, դուք ինձ ճիշտ եք հասկանում, ճիշտ չեք հասկանում։ Ինքը հայտարարում է զրույցի։ Իհարկե չկա։ Ինքը ստանում է ժառանգություն դրախտային Արցախ։ Դուք ինձ ճիշտ շնկալեցիք։ Ես ոչ թե թելում եմ, հա, ես դա չեմ ասում, ես ասում եմ մանիպուլատորի խոսքերը։ Ոչ, ես ասում եմ ինքը պատասխան պիտի տա իր յուրաքանչյուր խոսքի համար։ Նիկոլ Փաշինյանը պատասխան պիտի տա իր յուրաքանչյուր խոսքի համար։ Սա հերթական նորից էլի մանիպուլյացիան է հասարակության մեջ, ինքը գնացել է ստորացուցիչ, ինքը ծնկի է եկել։ Փաստ գոյություն ունի։ Տվել է Արցախը։ Պետք է ինքը տվել է Արցախը, բայց նորից դավադիր ձևով Ինքը նորից հիշատակում է նախկիններին եւ որպեսզի հասարակության մեջ նորից հիշատակվի, որ այ նախկիններն արել են ինքը մեղքի բաժին չունի։ Բայց ինքն է եղել տվողը, ինքն է այդ ստորացուցիչ փաստաթուղթը ստորագրողը դա եղել։ Եվ այսօր նայեք մեկ հաջորդը նորից ասում եք հիմա չհիշատակենք, այդ նինդզաներով ինքը գնում է բռնությունների, չէ՞։ Նինդզայի համազգեստով մարդիկ կան։ Ոստիկանություն ես չգիտեմ այդ որ ծառայությունն է այդպեսի հիմար ախմախ այդպեսի հայտարարություն արել։ Ոստիկանությունում ծառայության մասին օրենքի 27-րդ հոդվածը հստակ տալիս է թե ոստիկանության ծառայողներին համազգեստ տալու կարգը եւ ընդ որում նկարագիրը համազգեստի կառավարության հաստատվում է կառավարության որոշմամբ։ Հիմա դուք բացեք կառավարության որոշմամբ կա այդպիսի նինդզայի համազգեստով որևէ մեկը։ Նկարագիր կա այդպիսի ծառայություն կա եւ դրա այդ տխմար հայտարարությունները նաեւ ապացուցում են նրանով ասում են որ եկել էին նրանք համազգեստը պիտանի չէր դրա համար նրանք այդպիսի համազգեստ են կրել
Ազատության հրապարակում հարյուրավոր ոստիկանության զորքերի ծառայողներ կային, ծառայություն են իրականացնում ոստիկանության համազգեստով, մահակներով եւ շիթերով, կանգնած այնտեղ։ Դրանց ներգրավեիք ծառայության մեջ։ Այս ինչ հիմար հայտարարություններ եք անում։ Եվ դրա համար մեկ անգամ եւս էլի եմ ասում, որ դատախազությունը պետք է նյութեր նախապատրաստի, քրեական գործ պիտի արուսի, որ բարձելու համար ես հակված չեմ մտածելու, որ դրանք ոստիկանության ծառայողներ են եւ ավելի քան վստահ եմ, որ դրանք ոստիկանության ծառայողներ չեն եղել։ Սրանց վրա պիտի ուշադրություն դարձնել։ Նաև պետք է առաջ նայել, որտեվ չկա պատմության մեջ այդպիսի բան, որ դավադիր, այսպես կեղտոտ փաստաթուղթ, կապիտուլյացիոն, երկիրը հանձնել, այսքան ավերացություն եւ այլն, որևէ մեկը դրանից հետո իշխանության չի կարող մնալ։ Այլևս ինքը ավարտված, սպառված իշխանությունը դա անգամ իմ հարցը դա է հենց։ Ում հետ առաջ նայել։ Այո, հենց ում հետ առաջ նայել։ Նիկոլ Փաշինյանի։ Չէ, ես ասում եմ, այդ թեման այլևս ավարտված է, չկա աշխարհում այդպիսի բան, դա բնության դեմ է։ Երկիր հանձնած մարդը չի մնալ աշխարհում կան կարճ ժամանակի հարց է։ Հիմա մենք պիտի նայենք առաջ, ում հետ նայենք, շատ ճիշտ։ Աշխարհում կան բազում դեպքեր ոչ միայն պարտված, այլ հաղթանակած նախագահներ, եթե ընդունենք նաև, որ Լևոն Տեր-Պետրոսյանը 94 թվականին, ասենք, ինքը հաղթանակած նախագահ է, բայց տեսակ, որ կարճ ժամանակ անց նույն ժողովուրդը նրան գանք է ծառայեց, եւ պատմության մեջ կան բազմաթիվ այդպիսի դեպքեր, երբ որ իրենք հաղթանակած նախագահները շատ արագ շպրտվում են, դուրս են շպրտում եւ ինչ է նշանակում այսօր այս ստորացուցիչ համաձայնագիրը, պայմանագիրը, համաձայնագիրը փաստաթուղթը ստորագրող անձը, որ ինքը ծնկի է եկել, իրեն ստորացրել են եւ դրա հետ մենք կարող ենք ապագա հույսեր փայփայել։ Դա բացառված է։ Ես Նիկոլ Փաշինյանի ըստեյության, այսպես ասեմ, Նիկոլ Փաշինյանի հետ խնդիրները կարծես այսպես թե այնպես լուծված են։ Եթե ինքը ամեն ինչ փորձում է անել, որ այսօր իշխանության մնալ, դա դեռ չի նշանակում, որ ինքը մնալու է։ Ընդամենը օրերի, ասենք, օրերի կամ շաբաթների հարց է եւ ինքը շատ դաժան վախճան է ունենալու։ Ոչ միայն դաժան վախճան է ունենալու, ինքը նզովեալ է լինելու եւ ինքը եւ իր ընտանիքը եւ իր սերունդները։ Այս այրան տակից ինքը չի կարողանալու դուրս գա։ Եվ բացի այդ եւ ում հետ մարդ ով ունի փորձառություն, ով ունի հմտություն, ով կարող է, ով ունի հեղինակություն եւ այստեղ եւ Արցախի ժողովրդի եւ բանակում ունի այդ հեղինակությունը։ Մարդ, որը կարող է իսկապես հույս ներշնչել մեր հասարակության մեջ, մեր ժողովրդի մեջ, որ հիմա ժողովուրդը ուղղակի քարացած է, չգիտի ինչ անել սրա հետ, այս մեկի հետ, Նիկոլ Փաշինյանի հետ, այս դավադիր ուժի հետ։ Ես վստահ եմ, որ սա ուղղակի քաղաքական դիակ է, ես դրա համար պատահական չասեցի, որ այս լեշը պետքա թաղել, որպեսզի գարշահոտություն այլևս չտարածվի Հայաստանի Հանրապետությունում։ Մենք վտանգված է այսօր, հասկանում եք, իշխանություն որպես այսպեսին գոյություն չունի։ Կազմալուծված են, գրեթե բոլոր գերատեսչությունները կազմալուծված են։ Այսօր Ադրբեջանը հայտար ներգրավելով միջազգային նաև մասնագետների, այսօր խնդիր առաջ քաշում, որ դուք 53 Հայաստանը 53 միլիարդ նայեք մեր պարտավորության տակ պետք է մտնի։ Հաշվել էին ամեն հայրը 17000 Հիմա ուզում եմ ասեմ, Նիկոլ, կամ մնացածները, ինչի ոչ գվում եք, ոչ բվում եք, բան չունեք ասելու։ Էսել եք, էս բեռնել եք թողելու հասարակության վզին ու փախնեք։ Եթե մինչ այս փաստաթուղթը, ստորացուցիչ փաստաթուղթը, այս ստորի ստորագրելուց առաջ, միշտ Հայաստանը համարվում էր Արցախի անվտանգության երաշխավորը։ Այս փաստաթուղթը, քանի որ բացակայում է նաև Արցախի այսպես կոչված նախագահի կամ ԺԿ-ի պետի ստորագրությունը, հետևաբար մենք դարձանք ուղղակի պատերազմող կողմ։ Դրա համար այդ մարդիկ ասում են, որ դու պատերազմող կողմ ես, դու ես ինքդ ես վերցրել այդ տարածքները քո տնօրինության տակ եւ ինձ այսքան ֆինանսական վնասներ ես պատճառը եւ պետք է այդ ֆինանսները պետք է փոխհատուցես։ Սա լուրջ է թե լուրջ չի։ Դուք պետություն եք, ղեկավար եք, ի վերջո դրա պատասխանը պիտի տաք թե պիտի չտաք։ Եվ ամեն անգամ նորից անդրադառնալով մեր հարգարժան գեներալ գնդապետի հայտարարություններին, որ ինքն արեց, իսկապես հասարակության մեջ նորից էլի շպրտում են այդ կեղծ օրակարգը, որ սրանք իշխանություն են ուզում։ Լսեք այդ տգետներ։ Մեր փառապանց ճանապարհ անցած զինվորականները, գեներալները, որոնք պատրաստ էին եւ խնդրում են եւ ընդամենը Վիտալի Բալասանյանն էլ էր հանդիպել եւ ասում էր ամենադժվար հատվածը տվեք, պատերազմեմ ես։
Եվ ի վերջո թե այդ ձախողելու պարագայում դուք կասեք, որ ես դավաճանել եմ։ Ինչի թույլ չտվեցիք, որ փորձառու հմուտ գեներալները մասնակիցը լինեն, որովհետև իրենք ունեին մտադրություն ունեին հանձնելու, եւ քանի որ իրենք գնալու էին այդ դավադիր ճանապարհով, որպեսզի այդ մարդիկ այդ դավադիր գործունեությանը ավելի մոտիկից ծանոթ չթողեցին, բացարձակապես չթողեցին։ Եվ մինչ օրս դա արդեն հանելուկ է դարձել։ Նույն նախագահն ասում է, Ռուսաստանի Դաշնության նախագահն ասում է, բանակցային որևէ փուլում Շուշիի մասին որևէ խոսք չի եղել։ Տվեցիր, ձեռքերդ լվացիր արդեն։ Դավաճանական քո քայլն արել ես, ինչի ես մնացել։ Այն որ ասում ենք թե ավարտված չի դեռ պետությունիկը Այդ դրա մասին ես դրան եմ ուզում անդրադառնալ, որտեղ այսօր ասում են, եթե գումար չունես, հա 53 միլիարդը, ուրեմն այդ դեպքում Զանգեզուրը դուր։ Միգուցե դրա համար է այս մարդը մնացել։ Ինչ կերս մտադրությունն է, ինչ փառասիրությունն է քեզ պահում, որ ուզում ես մնաս դարձյալ իշխանության։ Դու նախկինների մեղադրում ես, որ պայքարում են իշխանության, նախկիններից որևէ մեկը իշխանության համար այս ժամանակահատվածում չի պայքարել եւ ընդ որում այս կուսակցությունները, որ դուրս են եկել, այս կուսակցությունները իշխանատենչությամբ չեն տառապում։ Ընդհանրապես այսօր կան, ելի եմ ասում, ես կուսակցական չեմ, բայց ես ազատության հրապարակում եմ եւ շատ այնտեղ ազատության հրապարակում են, ոչ չլինելով որևէ կուսակցության անդամ եւ չարելով որևէ կուսակցության, բայց այսօր մենք չենք կարող հայրենադավ ուժերին թույլ տալ շարունակել իշխանությունը։ Մեկը շատ հետաքրքիր բան էր արել, հաշվարկ էր արել, այսպես որ անդադ հրապարակում խոսում են, վերադարձնենք նախկիններից տները եւ այլն, պարզվել է որ ամենաթանկ տունը ընդունենք Հայաստանում 2-ից 3 միլիոն է։ Ասենք մանումենտի տների մասին են խոսում, չէ՞, բայց ինչ է պարզվել, այս 2.5 տարվա ընթացքում այս համապատասխան չգիտեմ ինչերը զենք են ձեռք բերել, 130 միլիոն դոլար է արժեցել եւ անպիտան է դուրս եկել։ Դուք հասկանում եք, երկրից տվել են 130 միլիոն դոլար։ Իրենք խոսում են այնտեղից պիտի գումարը բերենք, այստեղ էս 130 միլիոնի դրա, չգիտեմ, 2-3 հատ են ձեռք բերել։ Ո՞վ է պատասխան տալու։ Դրա համար իհարկե իշխանությունները պիտի պատասխան տան։ Դեմագոգիա չասեմ, էլի, սրիկայության անսահմանությունը։ Իհարկե իշխանությունները պիտի պատասխան տան, սա սովորական չէ, նաև այն մասայի համար, որ ասում են նախկիններից, այսինքն այդ տգետ մասայի համար, էլի, որ ընդհանրապես պետք է համեմատել։ Զենք են ձեռք բերել 130 միլիոնով, պարզվել է անպիտան, ինչպես գեներալ գնդապետը ասեց։ Եվ խոսում են, չգիտեմ ինչ որ գումարների մասին, տները թող ծախեն, տան, չգիտեմ ինչը վաճառեն, մեքենաները վաճառեն։ Գիտեք, այսպես ասեմ, հա, Անժելա, ես տգետ մասայի հասարակությանը տգետ մասայի հետ որևէ առնչություն ունենալ չեմ ուզում, եւ այդ տգետ մասային հասարակության բոլոր ժամանակահատվածներում, բոլոր իշխանությունների ժամանակահատվածներում այդ տգետ մասան եղել է, կա եւ այդ տգետ մասան լինելու է։ Մենք ընդհանրապես պիտի խոսենք այն մոլորյալ մարդկանց մասին պիտի խոսենք, որտեղ իրանք ազնվորեն շատերը կային իսկապես ազնվորեն հավատում էին, որ իրենք լավ են ապրելու։ Բայց 2 տարի է մենք այդ մարդկանց բացատրում ենք, հասկացնում ենք, որ ժողովուրդ ջան, քանի կա Նիկոլի նման դավադիր ուժ, այս ապաշնոր ապիկալ իշխանությունը դուք վատ եք ապրելու, շատ ավելի վատ եք ապրելու եւ մենք այսօր ավելի լուրջ մարտահրավերների առաջ ենք կանգնած։ Բավականին լուրջ խնդիրներ կան այսօր լուծելու, բայց չկա այդ մարդը, որին կարող է որևէ մեկը նրա հետ հաշվի նստել։ Նույն բանակցային սեղանի շուրջ, երբ որ Ալիևը քեզ ասում է, հա, բանը Նիկոլ Թոզմիշլար, ձեռ են առնում հայոյանքներ, իհարկե դա նաև սրտի ցավով եմ ասում, որովհետև այդ ձեռ առնելու այդ ծաղրանքի մեջ ծաղրում են նաև մեզ են ծաղրում, մեզ բոլորիս են ծաղրում։ Նիկոլի համար միևնույնն է, ինքը ծաղրանքի առարկա եղել է, ինքը ծաղրանքի առարկա էլ մնալու է։